Գծերը թե ինչ է սպասվում դեկտեմբերի 18-ին, երեք հայտնի դարձավ, որ հանրապետականը համագումարի է պատրաստվում, եւ արդյոք այդ ժամանակ ինչ որ բեկումնային բաներ լինելու են, այդ թվում նաեւ ղեկավար կազմի փոփոխություն սպասվում է, թե ոչ կուսակցությունում։ Հանրապետական կուսակցությունը հանդիսանում է Հայաստանի դիմադիր դաշտի առանցքային խաղացողներից մեկը, եղել է կայ եւ կլինի։ Եվ ցանկացած համագումար մեր կուսակցության կարելի է որակել բեկումնային։ Ոչ միայն մեր կուսակցության համար, այլ նաև ամբողջ ներքաղաքական դաշտի։ Այնպես որ դեկտեմբերի 18-ը ես կարևոր օր համարեի Հայաստանի ներքաղաքական դաշտը։ Ավելին, քան երեկվա պաշտոնական հայտարարությունը, որ ծդի մարմնի նիստից ես չեմ ցանկանա տալ, բայց համագումարի ընթացքում տեղի են ունենալու մի շարք շատ կարևոր իրադարձություն։ Եվ ձեր նախաձեռնության մասին խնդրում եմ փակագծեր բացեք Շուշիի փողոց անվանելու հետ կապված։ Երևանի ավականուն դիմադիր խմբակցությունների ղեկավարները երեք մեծ հետ զրույցում ասացին, որ պատրաստ են քննարկելու սա եւ նույնիսկ դրական են գնահատում, սակայն չեն պատկերացնում, թե որ փողոցը կարելի է անվանակոչել։ Դուք ունեք պատկերացում կամ տարբերակներ առաջարկող կենտրոնական փողոցներից։ Բարգավաճ Հայաստան եւ լույս խմբակցության ղեկավարները տրամաբանությունը կանոնը հետևյալում, մենք նախաձեռնել ենք Երևանի փողոցներից մեկի անվանակոչման ստորագրահավաք։ Ստորագրահավաքը տեղի ունենալու թե առցանց և թե օֆլայն, այսպես ասեմ, Երևանի բոլոր վարչական շրջաններում, այգիներում, փողոցներում տեղադրված են լինելու հաջորդ շաբաթ կետեր, որտեղ մեր համակարգացները կարող են մոտենալ և մասնակցել ստորագրահավաքին, դրա վերաբերյալ մենք առանձին հրապարակ